Հայ ձկնաբույցների միավորման ղեկավար Արթուր Աթոյանը պնդում է, որ բնապահպանության նախարարի պաշտոնակատար Արամ Հարությունյանը ոստիկանների միջոցով իրեն դուրս է հրավիրել աշխատանքային քննարկումից, որի ժամանակ արձարծվում էր Արարատի մարզի Արմաշ գյուղի ձկնաբույցների կողմից ջրի վճարների հարցը։ Նման հայտարարություն Աթոյանն արեց այսօրվա ասուլիսում, ընդգծելով, որ ոլորտը ներկայացնող հասարակական կազմակերպության ներկայացուցչին իրեն արգելվել է ներկա գտնվել քննարկմանը, ուստի և ինքը չի կարողացել պաշտպանել գյուղի ձկնաբույցների իրավունքները։ Տղաները ինձ ասացին, որ մեզ կանչել են, ուզում ենք առանց քեզ չգնան, քեզ հետ գնան, վախենում են, թե կարծեն մի բան չսարքեն, պաշտպանված չեն։ Ես էլ որպես կազմակերպության նախագահ վերկացա, ես խեջերի հետ գնացի, 13 հոգի կազմակերպություն, Արմաշի կարգավորները, ու եկավ ներս մտավ, որ պարոնատան, դուք ստեղ ինչ գործ ունեք, ու սկսվեց, հլը բարև ասու, բարի չկա, հլը ես էշ բան չեմ խոսացել, նվոր խելոք էշպես ագարներև կամ նստած եմ ամներ, տղեք չէ։ Ինչի համար է ոստիկան կանչը, որ ձեզ դուրս հասել։ Ես հարցը տալիս եմ, ասում եմ ինչի համար է դուք ինձ դուրս հրավիրում, ասում եմ ես ձեզ չեմ վստահում, բան ունեմ ստեղ խոսելու, հայտարարելու, որ ձեզ չեմ վստահում։ Ես ինձ ոնց ինձ չես վստահում, ես ասել եմ կազմակերպության նախարար եմ, ես մարդկանց իրավական տնտեսական շահերի ներկայացուցիչն եմ, ու ես հարց եմ տալիս Եվրոպտը, ասում եմ պարոն նախարար, հետաքրքիր է, ինչ պետք է ասեք, որ ինձ չեք վստահում, կաշարկես խոսալու իմ հետ։ Հող ես խոսալու տղեկ հետ, ինչ ես խոսալու, ինչ պետք է ասես, որ ինձ չես վստահում։ Բայց ինչ քննարկում էր, հենց այդ լիցենզիավորման հարցի քննարկումը։ Չէ, հանդա, որ պատմավորները, որ վճարել են նախկինում տեղի ջոերին, հիմա վճարել նախարարությանը, ասում է, մենք որ հիմա պայմանագիրը ենք է տեղի բնապահպանական տարածքային կառույցի հետ, հիմա պետք է նախարարության հետ կրկենք պայմանագիրը, այսինքն այն տեղի պայմանագիրը ֆիկտիվ են եղել։ Բայց բանակը, դուք իրեն չասացիք, որ ես ուզում քննարկմանը մասնակցեմ, ինչու եք ինձ դուրս արել։ Ասել եմ, ասում է, չեմ վստահում քեզ դուրս արի, ասում է, դուրս չեմ քաղի, Արմեն, Արմեն, զանգեք ոստիկանության, Արմենն իրա յալանչին է, այնտեղ տեղականներն են նստած, իրա վարչության պետի էր, ասում են, այն Քամալյան կա մի հատ, տեղչության պետի տեղականը, հետո մենք ֆորումի հանդիպեցինք Քամալյանին, ասում են, պարոն Աթոյան, ասում է, ինչ լավ ընդդիմացա, բայց ասի ինչ արեց ընդդիմացա, ինձ դուրս արեց, ես էլ, Արմեն, Արմեն, մի հատ վերկաս ոստիկանություն կանչեք, բան, դուրս արա։ Այդ նախարարն էր ասում։ Արամ Հարությունյան նախարարը։ Աթոյանը շարունակեց, թե միջադեպի կապակցությամբ ինքը պաշտոնական գրություն է հղել նախարարի պաշտոնակատար Հարությունյանին, որպիսի նա պարզաբանի, թե ինչու է արգելել իրեն ներկա գտնվել մարտի սկզբին կայացած խորհրդակցությանը։ Ըստ օրենքի նամակին պատասխանելու ժամկետը ավարտվել է մարտի 25-ին, սակայն Արամ Հարությունյանը այդպես էլ չի պատասխանել նամակին։ Ես հետո այդ դեպքից հետո իրան գրում եմ գրություն, որ պարոն նախարար, դու ներս մտար, ինձ ասացիր, ես ինչ բանը, հանձնարարեցի ոստիկան կանչել, ասել, որ ինձ չես վստահում, ուզում ես հայտարարություն անել, որպեսզի ես առաջացած իրավիճակը մենք կարողանանք ճշտել, մենք կարողանանք հասկանալ, ես խնդրում եմ ինձ ընդունեք, ընդունելություն, գնամ ասեմ Աղբյուր ջան, ես քեզ, ես ինչքան կարուցողական եմ ես վերաբերվում, ինչքան աշխատանքային, գնամ ասեմ Աղբյուր ջան, ես քեզ ինչ եմ արել, ես հասա կազմակերպության մասին, օրենքն է, ես էլ այդ մարդկանց ընտրանքը, դու ինչ ինձ դու չես տալիս, ինչ ունես ինձ անձի հետ, ինչ ունես իմ անձի հետ, գիտես ինչ ունի, իրա բոլոր այդ քողարկված երկդիմի ստոր գետնյա մտահղացումները ես զգում եմ, կանխակ ուշավում եմ, հասկանում եմ, բացահայտում եմ, դարձել եմ աշկի կլով։ Արթուր Աթոյանը եզրափակեց, որ Արամ Հարությունյանից պատասխան չստանալուց հետո ինքը դիմել է նախագահի աշխատակազմ և կառավարություն։ Ես ևս 3 օր սպասում եմ, մինչև 28-ը, չկա պատասխան, ես այդ նույն ինքը, որը ռեգիստրացիա վավերացվել է, այդ գրությունը, որ մենք եմ արել բնապահպանության նախարարությունը, հա, գրանցված է կնիկը վրան տրված վիճակում, քսերոքս արած, իմ խնդրանքը հետո ուղարկում եմ երկրի նախագահին ու վարչապետին։ Հետո բա ինչ են դերից պատասխան։ Մինչև հիմա լավ սպասում եմ, պատասխան եմ սպասում։ Վարչապետը փողում տղեկ ջան, մի քիչ լիաս պետք է հասկանան։ Բնապահպանության նախարարը ձկնաբույսներից տեղեկանալով, որ իրենք չեն հրավիրել և ընդառաջելով ձկնաբույսների խնդրանքին, որ ցանկանում են քննարկումը կազմակերպել առանց Աթոյանի, Արթուր Աթոյանին հրավիրել է դուրս, որպեսզի առանձին ձկնաբույսների հետ քննարկեն խնդիրը։ Իսկ օրակարգում ընդամենը մեկ հարց է եղել Ապորինի ջրօգտագործողներին հնարավորություն են ձեռել հաստացի ջրօգտագործումը բերել օրինական դաշտ
Եվ մակերևույթային ջրերից օգտվելու օրինական թույլտվություն տալ արագացված կարգով։